Օրակարգում են գրկված 22 հարցից 19 այսօր կառավարությունն իր հերթական նիստում ընդունեց միաձայն եւ առանց լուրջ քննարկումների։ Հարցեր չկան, ընդունում ենք։ Հաստատված նախագծերի շարքում էին փոխոստիկանապետ Արթուր Օսիկյանի ներկայացրած փոփոխությունների փաթեթը։ 2013 թվականի ընթացքում ոստիկանության ներկայացուցիչների եւ քաղաքացիների միջև տեղի ունեցած բախումների վերաբերյալ ստացված հայտերի հիման վրա մեկ ամսվա ընթացքում կստեղծվի ոստիկանության կարգապահական հանձնաժողովը։ Հանձնաժողովը քննության է առնելու հավաքների ժամանակ ոստիկանության ծառայողների գործողությունների կարգապահական կոպիտ խախտումներ թույլ տալու դեպքերի հետ կապված քննությունները։ Կառավարության այսօրվա նիստում նաև հայտնեցին, որ սեպտեմբերի 17-ից վարչապետ Տիգրան Սարգսյանը կսկսի 2014 թվականի պետբյուջեի նախագծի նախնական տարբերակի քննարկումները։ Կառավարության նիստի ավարտից հետո նախարարները հեռացան աննկատ։ Նրանցից միայն տրանսպորտի և կապի նախարար Գագիկ Բեգլերյանը չխուսափեց լրագրողների հարցերից, անդրադարձավ իր հրաժարականի մասին շրջանառվող լուրերին։ Այդ լուրջ հարցեր տվեց։ Նա լուրջ հարցեր համարում ակցիայի միության ընդհանակցելու մասին Սարգսյանի խոստումը։ Տնտեսական առավելություններ կարող է Հայաստանի Հանրապետությունը ունենալ։ Իդեպ, այսօրվա կառավարության հերթական նիստի օրը գործադիրի շենքի մոտ գրեթե մարդ չկար։ Բողոքող քաղաքացիները տեղեկ չեն, որ երեկվա նիստը տեղափոխվել է այսօր։ Ուշացումով ներկայացան միայն Դալմայ այգիների նախկին հողօգտագործողները։ Պահանջում եմ հողային փոխհատուցում։ Էդան քանդեցին, ոչ մի լումաչ տրամադրեցին։ Դալմայ այգիների հողօգտագործողները իրենց խնդիրների մասին կրկին պատմեցին միայն լրագրողներին, պաշտոնյաններից որևէ մեկը նրանց չմոտեցավ։